Եթերում Արավանյանի դիտակետ հաղորդաշարն է։ Եթերում դիտակետն է ստուդիայում հաղորդաշարի հերինակ Արավանյանը։ Հանրային ռադիոյի տեսաձայնագրման տաղավարում շարունակում են քննարկումները մեր օրերի հրատապ խնդիրների շուրջ։ Դրանց մասին այսօր խոսելու են քաղաքագետ Ժիրայր Ազիզյանի հետ։ Շնորհակալ եմ Ձեր հրավեր ու ընդունելու եւ մեր ծրագրին մասնակցելու համար։ Շնորհակալություն հրավերելու համար։ Բարոն Ազիզյան, այսօրին հայ իրականության մեջ ամենակարևոր թեմաներից մեկը շարունակում է մնալ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների Սոչիում եւ Բրյուսելում տեղի ունեցած հանդիպումները, բնականաբար, մեզ առջին հերթին այդ հանդիպումները հետ է քրում են Ղարաբաղյան խտրի կարգավորման տեսանկյունից գընտրելին ներկայացնել ձեր գնհատականը այդ հանդիպումների ըստ էությամբ Արցախի թեման կարծես թե շուրջանցվել են այդ հանդիպումներում, սա ճիշտ դիտարկում է։ Շատ լա, տեսեք, ոչ թե շուրջանցվել, այլ parzapes օրակարգում նման հարց չի եղել այսինքն երբ որ դեր է ունենում հանդիպումը, ոչ հանդիպումը հստակեցում է որոշակի օրակարգ, չէ՞։ Ինչ թեմայի շուրջ են խոսելու, ինչ թեմաներ այ... են քննարկվելու հանդիպման ընթացքում։ Մենք պետք է ըտնենք, որ այսօր Ադրբեջանը ը պարզապես չի ցանկանում քննարկել նման հարց, արդեն բացի-բաց հայտարարում է, որ իր համար իր օրակարգում նման հարց գոյություն չունի։ Եվ բարձրապես կարծում եմ, որ ոչ թե շրջանցվել է այդ հարցը, բարձրապես օրակարգուն նման հարց չի եղել։ Իսկ ինչու չի եղել, ես ինչպես նշեցի, Ադրբեջանը բարձրապես չի ցանկանում ովև է կերպ քննարկել։ Իհարկե, սա ոչ միայն Ադրբեջանի մտոչումն է, այլ ապ, սա հենց Թուրքիայի կողմից հստակ քաղաքականություն է, որը իհարկե իականացում է նաև հենց Ադրբեջանի կողմից։ Վերջերս ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահով երկրների արգորսի նախարարները հանդես են եկել Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ հայտարությամբ։ Այդ փաստաթղթում համանախագահարու երկրները կողմերին հորդորում են որքան հնարավոր է շուտ ողջունել համանախագահաներին տարածաշրջանում։ Այս ուղերձը ինչ է նշանակում եւ ու՞մ է ուղղված։ Ինչու է ուշանում վաուսայտարված համանախագահաների այցելությունը տարածաշրջան։ Տեսեք, այդ պատերազմի անշրջանում արդեն 1 տարվա ընթացքում մենք մի քանի անգամ Ա ականատես են եղել, ականջալուր են եղել, Յակոմիսկի համանախագահող երկրների, ինչպես նաև երկրների ղեկավարների կողմից առանձին հայտարարություններով, որոնք որ նշել են, շեշտել են, որ Լեռնային Ղարաբաղի ակամարտությունը լուծված չէ եւ պետք է լուծումը տեղի ունենա հենց Յակոմիսկի խմբիը մեն ձևաչափով Ադրբեջանը իհարկե ինչպես նշեցի փորձում է հնարավորն է սխույս տալ խուսավարել այս քննարկումներից ցանկացած քննարկումից որը վերաբերում է այս Ղարաբաղյան հակամարտությունը ինքը ընդդում է, որ Ղարաբաղյան հակամարտության ինքը արդեն լուծել է ԵԱԿ-ի Միսկի խումբը 30 տարիների ընթացքում, ինքը արդ արդ չի արդ արած լինեն, ոչնչով չեն զբաղվել եւ ինքը ստիպված է եղել ինքնուրույն լուծելու հակամարտությունը։ Այսօր կսրտի պետք է հասկանանք, որ եթե նախինում ունեցել ենք, հա, այսպես կոմpromise-ային հականության գնալու հնարավորություն, խոսքը այդ շրջանների մասին է, 7 շրջանների մասին է, որը որ քննարկման -որ առարկա է։ Այսօր այդ խնդիրը չկա ճունեն եւ այս պարագայում շատ դժվար է ադրբեջանին ^{*} բերել, նստեցնել բանկային սեղանին։ Իհարկե դժվար, բայց ոչ անհնար։ Եվ Յայակոմիսկի խմբի կողմից հայտարությունները հենց դրա վառապացույտն են, որ փորձելու են ամեն կեր ադրբեջանին բերել կառուցողական ա Դա դաշտը նստեցնել բանակցային սեղանի շուրջ եւ քննարկեն հենց Ղարաբաղյան հակամարտչված Ղարաբաղյան հակամարտության ուրեմն սեղանին բանակցային սեղանին Բացaux արդի պետք է նաեւ հասկանանք որ պատերազմից այդ պատերազմյան շրջանում այստեղ вороշակի գործընթացների եւ նաեւ այդ պատերազմյան շրջանում вороշակի գործընթացների շնորհիվ այստեղ տարածաշրջանը մտել նաեւ հենց Թուրքիան որը կարեւորագույն գործոններից մեկն է այս հակամարտության առմով եւ պետք է հասկանանք որ Թուրքիան ինքը իր շահերի հետամոտ լինելով փորձելու է հնարավորինս ասպես մասնակից դառնալ դա տարածաշրջանային դա գործընթացներին եւ այսօր այդ ձգտումները մեենք տեսնում ենք Դուք հնարավոր էք համարում, որ Ադրբեջանը հրաժարվի հայտարարի Մինսկի խմբի ժավաչապով բանակցելու դուրս գալու մասին։ Ինչո՞ւ բացառում։ Գիտեք, չեմ բացառում, բայց ի՞նչ է տալու դա Ադրբեջանիին, որտեղ այսպես թե այնպես փաստացի ինքը այսօր հրաժարվում է դրանից։ Փաստացի Իսկ ես գիտոր արդեն պաշտոնապես հայտարարվել, որ մենք դուրս են գալիս բանակցային գործընթացից, որտեղ մេះ համար արդեն լուծված է։ Այդ ժամանակ արդեն պետք է հասկանանք, ինչ կարող է տեղի ունենալ, տարբերակները շատ են։ Նախ պետք է հասկանանք, որ Ադրբեջանը ինչքան է կատարի Թուրքիայի, այսպես ցարեի Թուրքիայի քաղաքական շահերին որպես սուբյեկտ այնուամենայնիվ կան հարցեր, որոնք միայն ուրեմն նրանց շահերով չեն պայմանավորված եւ այստեղ շահերի բախում բախման հետ մենք գոյություն ունենք։ Եվ պետք է հասկանանք, որ դրա արդյունքը բանակցային այդ ցեղանից իակումի շքմբի համանախագահության ղերժանակներից դուրս թողնելու փորձերը կարող են այդպես անցանկալի հետևանքներ ունենալ։ Իսկ եթե այդ դեպքում յակը Միսկի խմբի համանախագահները համանախագահող երկրները ճանաչեն Արցախի անկախությունը, շա մակենք ձեվաչապելի թեման կայացել է 3+2 ձեվաչափով առաջին հանդիպումը թեև հայաստանի վարչապետը ասում է որ այդ հարտակում չեն քննարկվելու հարցեր որոնք քննարկում են այլ հարտակներում կամ մտավախություններ որ փորձ է արվելու արցախի խնդիրը տեղափոխել այդ հարտակ ձեր տեսակետն ասացում տեսեք 3+3 ֆորմատը վրաստանը հրաժարվել է։ Չի հրաժարվել, ուղակի ձեռնཔ་ է դեր եւս մնում։ Չի մասնակցել, բայց ի՞նչ էլ հրաժարվել դեր եւս ձեռնཔ་ է։ Ա, Այդ ֆորմատի առաջարկը ելել է Թուրքիայի կողմից։ Եվ պետք է այստեղ հասկանանք, թե ի՞նչ նպատակներով է Թուրքիան եկել այս առաջարկին։ Մենք գիտենք, որ իրականում պետք է ընդունենք, որ ը որոշակի գործընթացների արդյունքում բավականին ընդլայնվել է Թուրքիա ազդեցությունը տարածաշրջանում, մեր տարածաշրջանում, հավային Կովկասում։ Այստեղ մենք տեսնում ենք ոչ միայն Ադրբեջանի, իհարկե, բացահայտ տեսանելի է, բաց, դես, է Ադրբեջան, բայց պետք է հասկանան, որ նաև Վրաստանում տնտեսական առումով առավել եւս միջնդրումներ եւ իհարկե այս հարցը հենց Վրաստանում էլ է արդեն որոշակի խմբերի մոտ անհանգստություն առաջա, առաջացնում այսինքն հայ Վրաստանում Թուրքիայի ակնհայտ շատ մեծ մեծացող ի տարբերություն Ռուսաստանի իհարկե Երբ որ նախկինում մենք գիտեինք, որ այս տարածաշրջանը անմիջապես ռուսական ազդեցության գոտի, այսօր այս տարածաշրջանում ակնհայտորեն մեծանում է պրո, պրոգրեսիվ կերպով աճում է Թուրքիայի ազդեցությունը։ Եվ Թուրքիան parzapes հենց այնպես չի ցանկանում ինքան միջակայան մասնակից լինել տարածաշրջանային հարցերի եւ Թուրքիան այս առաջարկով փորձում է ոչ միայն իհարկե նաեւ Ղարաբաղյան հակամարտության լուծումն լուծ, լուծում է փորձում իա քմիսկի խմբի համանախագահության շրջանակներից տեղափոխվել այս արդակ։ նաեւ բայց ոչ միայն նպատակ է սա, այսան նպատակներից մեկն է կարեւոր նպատակներից մեկն է։ Իրականում այստեղ քննարկվում այն fact-ը, որ դեռևս հստակեցված չէ, թե ինչ հարցեր պետք է քննարկվեն 3+3 ձևաչափում եւ գիտեք, այստեղ դա, սա միանշանակ ճնայած այն հանգամանքին, որ Ռուսաստանը, այսպես ասած, ոչ միայն համաձայնվեց, այլ նաեւ ցանկացած թե ինչ օճափով փորձում է լոբինգ անել այս ֆորմատին, այնուամենայնիվ պետք է հասկանանք, որ կան հարցեր, կան այստեղ հականակադիր կողմեր, որոնց մեջ եղած խնդիրները իմ կարծիքով ցույց են տալու, որเปզի այս զավաճապը ունեն կենսունակ լինի։ Որտեւ տեսեք, մենք այստեղ տեսնում ենք Ռուսաստան-Վրաստան։ Մենք այստեղ տեսնում ենք Հարաբերություններ Հայաստան-Ադրբեջան եւ նաև Թուրքիա եւ Իրան Ա, ունեն այս երկրները իրար հետ շատ էսպես ընդհանուր շատ խնդիրներ տարածաշրջանում եւ ոչ միայն նաեւ գլոբալ քաղաքականության մեջ, որոնք պարզապես ցույց են տալու, որเปզի այս ձեվաչապում լինի քաղաքական կոնսենսուս իսկ եթե խոսում ենք խնդիրների լուծման, հա, եթե ասենք տնտեսական հարցերի շուրջ պետք է լինի այս ֆորմատը, ապա առաջին հերթին տնտեսական համագործակցության համար պետք է ներքին այս խնդիրները առանց դրա հնարավոր չէ պետք է խնդիրները լուծվեն, հետո հա, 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 հարաբերություններ սկսեն ձևավորվել, այդ հարաբերությունները ի՞նչով էլ տնտեսականը զարգանա տեսական կոմպոնենտը իհարկե գուցե եւ կարող է այստեղ առաջնային լինել, բայց առանց այդ հարցերի լուծման հնարավոր չէ։ Եվ ապաստորեն այստեղ առաջին հերթին պետք է հենց այդ խնդիրների լուծումը դրվի։ Իսկ այսօր մենք չենք տեսնում այն iezrերը, որոնք կարող են հնարավոր դարձնել այդ խնդիրների լուծումը, հատկապես հաշվի առնելով Թուրքիայի նկարտումները և հաշվի առնելով նաև տարածաշրջանային վերջին զարգացումները Ես ունեմ հարցադրում կապված Թուրքիայի հետ։ Սկսվել է գործընթաց, որը նպատակ ունի բարելավել հայ-թուրքական հարաբերությունները։ Այդ գործընթացը միանշանակ չի ուննում Հայաստանի քաղաքական դաշտում, ինչպես եկ գնահատում այս գործընթացում հաջողության հասնելու շանս, շանսը, այսինքն առաջընթացի շանսը, գախնիկ չէ, որ շատերը գտնում են, որ ներկայումս Հայաստանը պատրաստ չէ հաջողությամ բանակցել Թուրքիայի հետ ըը դե տեսեք հայ-թուրքական հարաբերությունների բարելավումը ըը եւ դրեդկավաս միշարք արձեր իակը միշտ էլ կննարկվել են չի եղել Հայաստանի Հանրապետության անգամ երրորդ հանրապետության պատճառ մեջ մի ղեկավար, մի իշխանություն, որը հրաժարվի դրանից բայց պետք է հասկանանք, թե ինչքանով է դա իրատեսական։ Չէ, իրատեսական ես ընդհանրապես չեմ համարում, որովհետև Թուրքիան միշտ վարել է նախապայմանների քաղաքականություն։ Մենք տեսել են 92 թվականի ծիվեր, ինչ օրըման այդ բանակցությունների արդյունքները մենք տեսել ենք ֆուտբոլային դիվանագիտություն Ցյուրիխի անցանցակցությունները, որոնք այդպես էլ շվաբեր արծվել էին։ Ինչ է տեղի ունենում, Թուրքիան պարզապես ներկայացնում է, որ Թուրքիան ինքը Զարգաինք արդեն զարգացած, հայացած զորտ ընտեսություն ունեցող երկիր է, 42, եւ Հայաստանի համար հենց Հայաստանը պետք է շարգեր գրված լինի այդ արաբերությունների մերձեցմանը, եւ սա նկատի ունենալով փորձում է Հայաստանին վերել, այսպես, արա Հայաստանին դ, առաջ դնել նախապայմաններ նախապայմաններ, որոնք պարզապես ոչ միայն ընդունելի չեն հայաստանի կողմից, այլ նաև այդ նախապայմանները պայմանավորված են տարածաշրջանային անվտանգության հետ մի շարք հարցերով, ասենք օրինակ, եթե մենք խոսում ենք այդ նախապայմաններից, առաջին հերթին իհարկե ցեղասպանության պահանջատիություն հարաճարվելու հարցն է դնելու։ Դրանից բացի ըը պետք է հասկանանք որ դնելու է դրվելու է արցախյան ուրեմնՂարաբաղյան հակամարտությունից հարաճարվելու ուրեմն բանակցային այդ գործընթացներից հարաճարվելու նախապայմանը իսկ դա ոչ միայն հայաստանի շահերինն է ասում այլ նաև այստեղ պետք է հասկանանք որ դրանով կտրականապես ոչ մի այն նվ, ոչ թե նվազում, այլ պարզապես ոչ ընչանում են, վերանում են ռուսական ազդեցությունը։ Վերանում է եւ պետք է հասկանան, որ այստեղ հետ պատերազմյան շրջանում, ուրեմն այս պատերազմից հետո ավելացել է եւս մեկ նախապայման՝ Զանգեզուրի միջանցքը որ թուրք-ադրբեջանական տանդեմը փորձում է ամենքերբ հնարավոր դարձնել, չնայած դա կարծում եմ, որ ան հնար է եւ ան իրականանալի հաշվի առնելով այստեղ ոչ միայն ռուսաստանի շահերը, այլ նաեւ Իրանի, որը կարեւորագույն գործոն է, առավել եւս Իրանի, որովհետեւ Իրանի համար սա ավելի քենսական նշանակություն ունեցող որը ման ինչու որովհետեւ, տեսեք, Ռուսաստանը դրանով այս այս տարածաշրջանում ի վեր պարզապես ազդեցությունը կորցնում է։ Մենք գիտենք այդ միջանցքը, որ ինչպես նրանք են նշում, որը իրականում գոյություն ունի եւ անհիմն այսպես բանջե թե որտեղով է անցնում եւ երբ որ մենք պատկերացնում ենք քարտեզը տարածաշրջանը այստեղ պետք է հասկանանք, որ Ռուսաստանը հենց այդ ճանապարհի միջոցով է սնուցում իր ռազմաբազաները Հայաստանում, ռազմաբազան Հայաստանում եւ իր ռազմական ներկայությունը հենց այդ ճանապարհով է պայմանավորված է։ Այսինքն, երբ որ մենք պատկերացնում ենք որ հնարավոր հավանական ռազմական գործողությունների դեպքում եւ Ադրբեջանը եւ Ռուսաստանը անանցանելի են դառնալու ի եւ օտային եւ ցամաքային միջոցով ճանապարներով, ապա այստեղ գախնիկել չեմ ասի, եթե ասեմ, որ այս պատերազմի ընթացքում ինչ ստացել ենք, ստացել ենք այդ ճանապարի միջոցով Իրանի սահմանով։ Իսկ եթե հնարավոր ռազմական գործողությունների դեպքում այս միջանցքը լինի հենց այս ճանապարը դառնա միջանցք ապա այստեղ նաև որոշակի չափով հենց Ռուսաստանն է սահմանափակվում այսինքն նրա ազդեցությունը այստեղ հենց նաև այդ ճանա այդ ճանապարհ այդ միջանցքով լինել չլինելով է պայմանավորված եւ պայմանավորված է նաև այստեղ առաջին հերթին ինչու նշեց Եռանը որովհետեւ Ա, այս ճանապարով արդեն Իրանը ամբողջությամբ կտարվում է, կարծես թե համանափակում է թուրք-ադրբեջանական տարածներով, եթե падկիրացնում են կարտեզը, ծովը, այստեղ Ադրբեջանը Արաքսի հովիտը, որը որ մեր որևէն փաստացի վերاسկողության տակեր մինչև падերազմը որ անցել է այդ որ մենք Ջրականից ոչ թե կովսական այդ հատվածը որ այսօր անցել է ադրբեջանական վերահսկողության տակ եւ Հայաստանի այդ 20 քանի կիլոմետրանոց հատվածն է այնուհետեւ Նախճեվան եւ Թուրքիա Եվ Իրանը առաջին հերթին հենց Իրանն է շահագրգռված որպեսի անընդհատ եւ անարգել կապի մեջ լինի հենց Հայաստանի հետ։ Սա ոչ միայն Հայաստանի, այլ հասկանալի է որ արտաքին աշխարհի հետ կապվելու միջոց է։ Ենverջին հարցը տարին մոտենում է ավարտին, եթե փորձենք ամփոփել 44 հрья պատերազմին հաջորդած այս տարին ինչ հաջողվեց մեզ անել Արցախում այս տարվա ընթացքում, խոսքս իհարկե հիմնական անելիքների մասին է եւ ինչ չհաջողվեց անել։ Ձեր կարծիքով ինչ մարտահրավերների պետք է դիմակայանք արդեն մոտեցող նոր տարում։ Եվ ունեք լավատեսություն այս արցում։ Լավատեսություն միշտ պետք է լինի, բայց լավատեսությունը ոչ թե պետք է պայմանավորված լինի զուտ էյֆորիկալ, լավատեսության համար պետք է հիմքեր լինեն, որոշակի հիմքեր լինեն, եւ այդ հիմքերը ինչ որ չափով ավելի դու պետք է ստեղծես այերքե ունենք խնդիրներ առաջին հերթին ամենակարևոր հարցը ամտանգության հետ կապված հարցն է պետք է հասկանանք որ elevastը ամտանգության երիաշխարհը ոչ միայն մեր բանակն այլ նաև այստեղ հենց ռուսական խաղապաղուժերն են որոշակի աշխատանքներ տարվել են մեր ազգին ամտանգության արտակին ամտանգության հետ կապված մենք գիտենք որ կառուցվածքային որոշակի փոփոխություններ է տեղի ունեցել տեղի ունենում նաև որոնք միտված են անվտանգության ապահովնից բարձրացմանը այստեղ որոշակի աշխատանքներ մեծ աշխատանքներ կատարվել են ռուսական խաղապոուժերի կողմից որոնք որ ոչ միշտ են այսպես բարձրացան հաշվի առնելով դրանց առանձնատկությունները պետք է հասկանանք որ ոչ միಷ್ಟե հնարավոր այսպես կանխել հակառակորդի կողմից ադրիժ գործողությունները։ Իհարկե ադրիժ գործողություններ ունեցել ենք, ունեցել ենք դրա հետևանքով զոհեր, ունեցել ենք վիրավորներ, բայց այսպես մեծամասշտաբ գործողություններ չենք ունեցել շնորհիվ այն մեխանիզմների, որոնք որ ներդրվել են խաղապահների կողմից այդքա արվելու է հնարավորը եւ որոշակի աշխատանքներ մենք տեսնում ենք այս խաղապահների կողմից հնարավորինս բացառելու հնարավորինս բացառելու նման դեպքերը ըստ ադրիժ գործողությունները բայց պետք է հասկանանք որ ընդհանրապես բացառել դա անհնար է աուտանգության հարμαկարքը պետք է ըմ կարծիկով առաջնային լինի եւ Իրգե Այսարումով տարվող աշխատանքները կարծում եմ իր դրական արդյունքները տալու են։ Յնթակառուցվածքների արումով իարքի աշխատանքները տարվել են, աշխատանքներ են որշակի մեն գիտենք որ patriotism-ից հետո խնդիր է, են կունեցել ինժեներգետիկ համակարգի հետ և այս ամրանը որոշակի աշխատանքներ են տարվել, զարգացնելու, ա, ա, այդ էլեկտրական կայանների, կայանների վերազինվել են նոր ավելի էֆեկտիվ արդյունավետ, ավելի խնայող համակարգերը, որոնք հնարավորություն են տալու այս ծմերը ապահովված լինել ամբողջությամբ աշխատանքներ են տարվել մենք ամրանա գիտենք որ Ստեփան Այաքերտը Մարիա Խաղակը ունեցել է ջրի հետ կամ վաս խնդիրները որոնք որ ոչ միայն պայմանավորված են եղել այս եղանակային անոմալ պայմաններով այլ նաև հենց պայմանավորված է եղել բնակչության կտրուկ աճի հետ իհարկե աշխատանքներ տարվել են այս պայդրության բարձեն բադրայ ջրանսկի հետ կաված գիտենք որ ընդհանրմեն աշխատանքներ գապի հավorthակցության հետ կապված ունենք խնդիրներ պետք է նշենք որ այս խնդիրը դեռևս չի հաջողվում լուծել հաղարակորթի խլացիչների միջոցով փորձում է այս այստեղ հնարավորինս գապը խոչընդոտել բայց պետք է նաև արձանագրենք որ մենք խնդիր ունենք այսպես Ահա արդյունքին աշխարհի հետ կապը ունենք, այդ կապը որոշակի կապի միջոցներից շնորհիվ կարողանում ենք հաղորդակցվել միմյանց մի հետ։ Ինչ-երկի աշխատանքներ տանում են, բանակցություններ տարվում են, բայց ա, պետք է նաև ուրախ դիր լինենք, մենք ա, նաև, նաև ներքին ամտանգության առումով այս արձ հետ կապված։ Ժողովրդագրական առումով աշխատանքներ տարվել են, գիտեք, շատ հաճախ էլպես չի երևում, բայց այն սոցիալական ծրագրերը, որոնք որ այսօր իրականացում են Արցախում, դա անմիջականորեն կապված է հենց նաև ժողովրդագրություն որդագր, որո հետ, որովհետև շատ հաճախ հենց այդ պայմանների այս ոցուցական ծրագրերի միջոցով է նաև որ լինում որոշակի օրենք որ բարելավել 150 կեն, պայմանների քաղաքացիների պետք է հասկանանք որ այստեղ նաև կարևորագույն նշանակություն ունի բնակարանաշինության օրըմեն բնակարանաշինությունը քանի որ անմիջականորեն փողկապակծված են գիտենք որ Հայաստանի Հանրապետությունում դեռևս ունեն քաղաքացիներ որոնք որ պատրաստ են վերադառնալ ու իրենց հայրենիք տեղանovascular ընտանեկները որտեղ փոխվել Արցախ այս եւ դա կարծում եմ նոր բնակֆոնդի մեծ ասման զուգահեռ նաեւ ունենալու ենք իհարկե ավել բնակցություն մոտավորապես մոտ, մոտ 120000 եւ գուցե ավել բնակցն այս դա, այս պայդրության փաստացի ունենք եւ կարծում եմ այս բնակարանաշինության ակտիվ այս ծրագրերը որոնք որ անհա դպմես համարում անքաղարցախի հարավպետության պատմության մեջ իարկե քթանիջ հանգամանք են անդիսանալու այդ արումով սոցիալ տնտեսական ուրեմն զարգացման արումով կատարվել են մի շարք աշխատանքներ ինչպես նշեցի սոցիալական տարաբնույթ եւ ուրեմն Ա այդ ծրագրերի շնորհիվ հնարավոր եղել վորոշակի օրեն եւ այս բարդրությամբ էլ էլիշառունակում են տարբեր սոցիալական ծրագրեր որ եղել վորոշակի օրեն բարձրացնել սոցիալական ուրեմն ապահովության խնդիրը <coughs> մշակման փուլում են գտնվում տոնտեսական զարգացման մի շարք ծրագրեր եւ կարծում եմ հնարավոր կլինի արդեն եկող տարվա ընթացքում ա պորսել կյանքի կոչել դրանք իհարկե դրանք նաև նպաստելու են համախառն երկին արդյունքի վրա ինչ շատ կարևոր հանգամանք է մեր ժամանակը սպառվեց այս լավատեսական ապասումներով էլ ավարտենք մեր հաղորդումը շնորհակալ եմ մեր հարցերին պատասխանելու համար դիտակետի այս թողարկում ու մտեցավ ավարտին հիշեցłem որ այս ծրագրին մասնակցում է քաղաքագետ Ժիրայազյանը մենք շարունակում ենք հետևել իրադարձությունների զարգացմանը մի շնորհանդիպում եթերում